Բարձրացրել առաջին հատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում Ադրբեջանը շարունակում է շրջափակման մեջ պահել Արցախը Հայաստանի եւ աշխարհի հետ կապող միակ ճանապարհը Ռուս խաղապահ զորախումբը փորձում է բանակցություններ վարել բայց դեռևս ապարդյուն իսկ այդ ընթացքում Երևանը պաշտոնական Երևանը ամեն ինչ անում է եւ փորձում է Բաքվի դեմ միջազգային ճնշում մոբիլիզացնել ու դրա միջոցով հասնել ճանապարհի բացմանը այս թեմայի շուրջ կզրուցեն քաղաքագետ Սարո Սարոյանի հետ բայց ես պարոն Սարոյան ըստ ձեզ որքանով են համարժեք պաշտոնական Երևանի գործողությունները միջազգային հանրությանը եւ այլ գործող ակտորների ներգրավելու մեջ փորձագետների մի մասը գտնում է որ այն ոչ այն Cam bavarare, mi-a spus că nu mă vor să ai în corti ca caz, ne vor ai scan pahin, ai să druci am bunii Yerevan. Iar că când detaliile vor încă mes anhai te manum, iar că hanara vor ce le arge ca să te încor canove informația un engevet. Տարբեր կենտրոնների հետ ինչ տեսակի աշխատանք է գնում, բայց ընդհանուր առմամբ այն տպավորությունն է, որ իսկապես շատ քիչ ներգրավվածություն կա եւ արտաքին ճնշումները բավարար չեն, որպեսզի Ադրբեջանը հետ կանգնի իր մտադրություններից։ Մենք տեսանք, որ Բրիս Ռոքֆոյի, Ֆրանսիայի համանախագահ Մինսկի խմբի համանախագահի հետ հեռախոսազրույցում Արադ Միրզոյանը շեշտեց, որ միջազգային հանրությունը պետք է գործուն քայլեր ձեռնարկի ստիպելու Ադրբեջանին լիովին հարգել 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության դրույթները։ Ուշադրություն դարձնենք, որ Արադ Միրզոյանը պահանջեց, որպեսզի միջազգային հանրությունը ոչ թե Արցախից դուրս մղի ռուս խաղապահներին, այլ հակառակը էլ ավելի ուժեղացնի ռուս խաղապահների դիրքերը։ Փոխարենը մենք տեսանք Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի Լավրովի ոչ ադեկվատ պահվածքը այս հայտարարության վերաբերյալ։ Դե իհարկե թեզեր կարելի է մատնանշել եւ այլն, ինչով են զինված, ինչ են առաջարկում, բայց դա չի հիմնական գրավականը։ Ըստ էության պետք է հասկանանք աշխարհում աշխարհակահական տարբեր կենտրոնները ինչպես են նայում տվյալ իրավիճակին, ինչ շահ են տեսնում եւ ինչպես են պատրաստ, ուրեմն եթե համընկնումներ կամ մեր արտաքին քաղաքականության հետ իրենց դիրքավորումը, իրենց դիրքորոշումը եւ նաեւ իրենց ճնշումը բանեցնել։ Այդ տեսանկյունից ես հիշում եմ, որ վերջի հատկապես 1-2 տարվա ընթացքում ադրբեջանական քաղաքագետների ողջ փիլիսոփայությունը հանգում էր նրան, որ որքան էլ արևմուտքը փորձի այս կամ այն կերպ ազդել իրենց վրա, իրենք կոնկրետ հողը, այն հողի վրա, ինչի վրա, որ իրեն կանգնած են, այդտեղ ոչինչ չեն կարողանել, որովհետև Հայաստանը այնպես է մեկուսացված աշխարից, որ նման կարգի ճնշումները զուտ, ուրեմն խոսքային մակարդակ, խոսույթի մակարդակում չեն կարող տեղաշարժել Ադրբեջանին կատարելու այլ քայլեր, նկատի ունեմ օրինակի համար բացելու, այս մեր ներկա իրավիճակի դեպքում ասենք բացելու միջանցքը եւ այլն։ Այսինքն իրենք շատ լավ հասկանում են, որ այն տարածաշրջանը, որ հիմա որտեղ մենք հիմա գտնում ենք, այդ դեպքերը տեղի են ունենում, ինքը արտաքին միջամտության շատ փոքր դաշտ է հնարավորություն տալիս արևմուտքի համար ներգրավելու։ Բացի ուրեմն դիվանագիտական խողովակներից այլ որևէ ճնշման լծակ հնարավորություն չի տալիս եւ դրանից օգտվում է Ադրբեջանը։ Իսկ որքանով են նույն համընկնում շահերը, նշեցիք, որ տարբեր խաղացողների շահերն են համընկնում կամ չեն համընկնում տարածաշրջանում, որոնք են այս հարցում Հայաստանի բնական դաշնակիցները, որտեղ մենք տեսնում ենք, որ հայ-ռուսական հարաբերությունները իսկապես թևակողմ են շատ վտանգավոր փուլ։ Կա իհարկե այն քաղաքականությունը, որ վարել է Հայաստանը վերջի տասնամյակներում, դրանք վերել կրախեն հանգեցրել դիվանագիտական ճակատում եւ այլն, եւ դրա պատուգներն ենք մենք խաղում։ Հավատալ դաշնակցությանը, հավատալ կերծ այդ ուրեմն շահային դիրույթին եւ միչեւ հիմա կերակրվել դրանով, չմոռանանք, որ անընդհատ մատնանշում են տարբեր շրջանակներ, որ հայ-ռուսական բարեկամությունը դա դարավոր բարեկամություն է եւ այլն, այդ դարավոր բարեկամության տակ հասկանալով մշտական շահեր եւ մարդկանց ուրեմն ուղեղները լվանալ դրանով, վերել հանգեցրել է հենց այս իրավիճակին, երբ որ մարդիկ ուրեմն այդ թեզից չեն կարողանում ձերբազատվել, հասարակ տարարական քաղաքագիտության համար
օրենքներ ենթադրող այդ բանաձևը, որ չկան մշտական դաշնակիցներ եւ բարեկամներ աշխարհում, չի կարող այդպեսի բան լինել, մենք դեռևս դրա պատուգներն ենք գրում եւ անգամ անընդհատ շրջանառվում է այդ բանը, չէ՞, հայ-ռուսական հարաբերությունների հիմքում կամ ովքեր որ խոսում են, անպայման ինչ-որ այդ թեզը պետք է շրջանառեն եւ այլ եւ այլն։ Իրականում չկա այդպեսի բան եւ հայ-ռուսական ներկայիս հարաբերություններում առավել եւս, երբ որ շահերը հակադիր են։ Հակադիր են այն առումով, որտեղ Ռուսաստանը Թուրքիայի հետ ուրեմն գործնական շահեր է իրացնում գործնական հողի վրա եւ դրանք արդեն վաղուց է մի քանի տարվա պատմություն ունեն, արդեն մենք տեսնում ենք նաեւ Սիրիայում այդ ուրեմն շահային դաշտի ձևակերպման քաղաքականությունը, երբ որ փորձում են շոշափել եւ գտնել են հաշտեցնող համաձայնեցնող դաշտերը, միասին գործել Սևծովյան տարածաշրջանում, դա այդպես է ուկրաինական պատերազմի հետ կապված, ըստ էության տեսնում ենք Թուրքիան ինչպեսի քաղաքականություն է վարում Ռուսաստանի հետ եւ պատուհան է դարձել Ռուսաստանի համար եւ այլն, այս ամեն ինչը վերում հանգեցնում է մի իրավիճակի, որտեղ հայ-ռուսական նույն շահային դաշտում գործելու հնարավորություն տեղ չի տալիս, որքան էլ ցանկանանք, որքան էլ Ռուսաստանում անգամ լինեն որոշակի քաղաքական շրջանակներ, որոնք կփորձեն նաև Հայաստանի ներգրավել իրեն շահային տիրույթում, դա այդպես չի, կան ավելի գլոբալ շահեր, որոնք մեր ուրեմն մեր մտածողությունը եւ մեր այդ նսեմացված իրավիճակը այդ թույլ չեն տալիս դրանց դրսևորման համար։ Այս դեպքում Հայաստանը ինչ պետք է անի։ Հայաստանը բնականաբար պետք է աշխարհին մի քիչ այլ աչքով նայի, հասկանա, որ դա ոչ մի տեղ տանող ճանապարհ է Ռուսաստանի հետ իր նման կարգի հարաբերությունների կառուցման տեսանկյունից, եւ Ռուսաստանի հետ բոլորովին այլ հարաբերություններ պետք է կառուցի։ Ես չեմ ասում այդ այլ հարաբերություններ ասածը, որ մտրակը վերցնի, սկսի անընդհատ մտրակել եւ այլն, բայց ամեն դեպքում դա չի ենթադրում ուրեմն այդ մշտական շահերի տիրույթում կամ ընդհանրապես ռազմավարական դաշնակից ասվածի տիրույթում գործողություններ։ Մենք պետք է ի վերջո վերջնականապես արձանագրենք, որ մենք Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցը չենք, մենք չենք ուզում դա ընդունել։ Իսկ ինչն ենք ըստ ձեզ, այս պահին մենք Ռուսաստանի ուրեմն այն խաղա ուրեմն մանրադրամն ենք, որը ինքը իր տարածաշրջանային քաղաքականության մեջ օգտագործում է նոր շահեր ձևակերպելու համար, նոր շահերով շարժվելու համար եւ այլն։ Մենք մանրադրամ ենք։ Բայց մեր ժամանակ մենք չենք կարող հրաժարվել մանրադրամ լինելուց, որովհետեւ գետնի վրա Արցախում մենք ունենք ռուս խաղապահների։ Ես համաձայն չեմ ձեզ հետ, մենք միշտ էլ կարող ենք հրաժարվել, առաջի հերթին դա կապված է մտածողության փոփոխության հետ, եւ երկրորդ արդեն, երբ որ նույն ռուս խաղապահության էլեմենտը մենք նայած ոնց ենք դիտարկում, մենք ռուս խաղապահությանը դիտարկում ենք որպես խաղապահություն, թե դիտարկում ենք որպես իրավունքի դաշտում հանձնառություն, որը նա չի կատարում, եւ եթե չի կատարում, ինչպիսի քայլեր պարտավոր ենք անել։ Մենք երբևէ դրա մասին չենք էլ խոսում, չէ՞։ Եթե կա իրավական հանձնառություն, սովորական կենցաղային դաշտում, եթե մարդիկ ինչ-որ պայմանագիր են կնքել եւ մի կողմը իր պարտավորությունները չի կատարում, դրանից հետո ինչպես, մյուս կողմը ինչպես է շարժվելու։ Մենք այդ տեսանկյունից նայել ենք, իրավական տեսանկյունից նայել ենք, մենք նայել ենք, թե ինչ լծակներով մենք պետք է պարտադրենք իրեն կատարելու իր ստանձնած պարտավորությունները, թե Հայաստանի հանդեպ որպես ռազմավարական դաշնակից, թե ուրեմն Արցախի հարցում որպես խաղապահ, միջազգային խաղապահ, որը ուրեմն թուղթ է ստորագրել եւ ամբողջ աշխարհի առաջ ստանձնել է նման կարգի խաղապահություն, դա խաղապահ չի, ուղղակի մենք դրա իրավական այդ արժեքը չենք հասկանում, առաջի հերթին հենց դա չենք հասկանում։ Բայց մենք միևնույն ժամանակ տեսնում ենք, որ նույն Ուկրաինայում Ռուսաստանը խախտում է բոլոր հնարավոր կոնվենցիաները եւ չեն կարողանում Ռուսաստանին այս պահին գոնե իրավական մեթոդով, իրավական ճանապարհով սանկցիաներով են փորձում, բայց միևնույն է դեռևս Ռուսաստանը խաղի մեջ է, չի ենթարկվում դրան։ Այո, բայց որքանով Հայաստանը ուժ ունի այդ ամենին դիմանալու, տեսնում ենք Լավրովը այնտեղից մեկնաբանելով Հայաստանի չմասնակցել այս պահին հանդիպմանը, նշում է, որ միջադեպերը
շարունակվելու են, քանի դեռ կողմերից մեկը հրաժարվում է համաձայնեցված բանակցությունների ռաունդին մասնակցելու։ Դա այն դեպքում, երբ ադրբեջանցիները փակել են Լաչինը եւ մեր ԱԳՆ-ն ասում է, որ ես այս պահին այլ խնդիրներ ունեմ, ոչ թե հրաժարվում եմ մասնակցել, այլ խնդրում եմ հետաձգել։ Մեզ սպառնում ու հաթաթա են տալիս։ Ես մի քիչ համաձայն չեմ ձեր վերած օրինակի հետ ուկրաինական դեպքերի կապակցությամբ, հենց խախտելու պատճառով է, որ արևմուտքը լծվել է Ուկրաինային պաշտպանելու գործին։ Եվ այդ տեսանկյունից մենք պետք է նայենք, իհարկե, որոշակի իրավական փաստաթղթեր խախտվել են, եւ այդ իրավական փաստաթղթերը նոր չեն խախտվել, անգամ խախտվել են Ռիմի անեքսիան կազմակերպելու ժամանակ, մենք հիշում ենք, որ դեռևս խորհրդային միության փլուզման ժամանակ բազմակողմ պայմանագիր էր ստորագրվել, որտեղ արևմտյան ուրեմն խոշոր պետությունները եւ նաեւ Ռուսաստանը երաշխավորում էին Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, բայց դա հենց Ռուսաստանը ինքն է խախտել, եւ այդ տեսանկյունից այն ինչ որ հիմա կատարվում է, դրա հենց հետևանքն է։ Այնպես որ այստեղ մենք նույն պարամետրերով չպետք է չափենք, հենց դրա արդյունքում է նաեւ որ Ռուսաստանը խնդրի առաջ է կանգնած, եւ այդ խնդիրը ըստ էության իր երկրի լինելությամբ է պայմանավորված։ Այսինքն այստեղ արդեն վաղուց մենք անցել ենք այն փուլը, երբ որ Ուկրաինան կարող է փլուզվել այդ բանի ագրեսիայի արդյունքում, դա այդ փուլը վաղուց անցել ենք։ Հիմա մենք արդեն վաղուց վերջի ամիսներին վաղուց նկատի ունեմ այդ վերջի ամիսների գործընթացները բերում են, թե Ռուսաստանը երբ կփլուզվի։ Այդ մեր խնդիրն է չմնալ փլատակների տակ, ոչ թե կփլուզվի, թե չի փլուզվի, այլ երբ կփլուզվի։ Հրաշալի, հասկանում ենք իրավիճակը, բայց ինչ է արվում, որ այդ փլատակների տակ չմնանք։ Փլատակների տակ չմնալու համար մենք աշխարհի ուժային բալանսը ինչպիսի կարգավորման է հիմա ենթարկվում, դա պիտի լավ հասկանանք։ Մենք չէ, որ հին մեռելից ենք կարճած եւ փորձում ենք այդ հին ուրեմն ստանդարտներով փորձել քաղաքացիություն իրականացնել։ Ողջ, նորից եմ կրկնում, ողջ հանրության մտքում այդ մշտական դաշնակից բարեկամ հայ-ռուսական դարավոր բարեկամություն եւ այլն։ Այստեղ ես ձեզ հետ չի համաձայնի, պարոն Սարյան, որովհետեւ ես ակնհայտորեն նկատում եմ հանրության շրջանում տրամադրությունների փոփոխություն։ Շատերը արդեն եկել են իրատեսական դաշտ եւ այն միֆը, որ Ռուսաստանը մեր դաշնակիցն է, Ռուսաստանը անպարտել է, աստիճանաբար զիջում ենք, ավելի շատ տեսնում ենք հանրային դիսկուրսում, իհարկե, քաղաքական էլիտայի մասին չեմ կարող ասել։ Չէ, չէ, հանրային դիսկուրսում իհարկե դա կա եւ դրանից շատ են վախենում, անգամ անընդհատ դա մեկնաբանում են որպես հակառուսական տրամադրություններ եւ այլն, մենք դա տեսնում ենք։ Ես այդտեղ չեմ խնդիր տեսնում, ես խնդիր տեսնում եմ հենց պետական մակարդակով այն ուրեմն այն փոխհարաբերությունները, որ կառուցում են, այն որ օրինակ պետական ղեկավարները հանդիպում են եւ նշում են, թե հայ-ռուսական հարաբերություններում ինչ տնտեսական աճ է գրանցվել եւ այլ եւ այլն, բոլոր տեղերում հարկ են համարում հատկապես միատել ընդգծել հայ-ռուսական դարավոր բարեկամության մասին, շահերի համընկման մասին եւ այլն։ Այդ մենք ու մենք նորմալ ենք այդ ամեն ինչին վերաբերում, չէ՞։ Մենք մերական չի ցակում այդ նման կարգի ձևակերպումը։ Ես այդտեղ եմ խնդիր տեսնում եւ ասածս նաեւ, որ իսկապես երբ որ պետական քաղաքականություն չկա, դա հնարավորություն է տալիս նաեւ նույն ռուսական կողմին խոսելու, որ Հայաստանում հակառուսական տրամադրություններ են եւ այլ եւ այլն, ոչ թե պետական կուրսի ավելի լուրջ այդ քննարկումների դաշտ մտնել, այլ խոսել ինչ որ լուսանցքային հանրային ինչ որ շերտերի մասին, որոնք հակառուսական տրամադրություններ են գեներացնում եւ այլն։ Հետ վերադառնալով ասեմ, որ իսկապես խնդիր կա իրավական պատասխանատվության տակ դնել հատկապես ռուս խաղապահությանը, որովհետեւ այն ինչին, որ Ադրբեջանը ձգտում է, դա ռազմական ճանապարհով հարցի լուծումն է, եւ այդտեղ իրենք ըստ էության բավականին շատ դիրք ունեն։ Մենք խնդիր ունենք Ռուսաստանին իսկապես իրավական պատասխանատվության դաշտ բերելու, եւ դրա ձևակերպումը պետք է լինի առաջ։ Դեպիտը մենք նաև միևնույն ժամանակ իրավացիք չենք տեսնում, տեսնում ենք, որ Ալեն Սիմոնյանը դժգոհում է հապկից, ասում է, որ հապկը կամ չի, կամ ռուս խաղապահները չեն կատարել իրենց գործառույթները, բայց միևնույն ժամանակ գնում են Մոսկվա։ Դե ես հենց դա եմ նշում, հիմա դա մենակ արձանագրելով, որ չի կատարել եւ այլն, կամ մենք ինչպես ենք վերաբերում նույն ամենօրյա այդ ռուս խաղապահության հրապարակած բյուլետեններին, չէ՞ որ այդտեղ հստակ չի նշվում այն ինչ որ կատարվում է
Արցախում այս օրերին. Դրանք ուրեմն հենց իրենց խաղապահության տապալման մասին պետք է լինեին այդ բյուլետենները, բայց դրանք չկան, չէ, ասում են, որ դե իրավիճակը նորմալ է եւ այլ եւ այլն։ Իհարկե կա ինչ-որ խնդիր Լաչինի միջանցքի հետ կապված, ռուսական կողմը քայլեր է ձեռնարկում այդ խրթին հարցը լուծելու։ Այսինքն ասեմացում են այդ հանգամանքը այն աշանի ցածր մակերեսային վերլուծության են ենթարկում եւ մենք համակերպում ենք նման կարգի մոտեցման հետ։ Այն դեպքում, որ ամբողջ Արցախը ըստ էության լինել կամ չլինելու խնդրի առաջ է կանգնած, մենք հիմա անգամ այդ դաշտում մենք պահանջում ենք, որպեսզի ռուս խաղապահությունը ուրեմն իրավիճակը գնահատի այնպես, ինչպես կա։ Ինքը խապտանքի է դիմում, ինքը իրավիճակը այնպես չի ներկայացում, ինչպես որ կա։ Այդ դրանում նաև լրջագույն դեր պետք է ունենան լրատվամիջոցները։ Մենք տեսնում ենք, որ Լաչինի միջանցքում եւ առասարակ այդ տարածքում լուսաբանում են բացառապես ադրբեջանական լրատվամիջոցները։ Որևէ հայկական, որևէ միջազգային լրատվամիջոց չի ներկայացնում, եւ Ադրբեջանը հենց այդտեղ եւս աշխարհին բրդում է իր կեղծ նարատիվները, իր կեղծ թեզերը, իր կեղծ խարոշչությունները։ Մենք գիտենք, որ Ադրբեջանում ազատ մամուլ չկա, նրանք բոլորը ասում են այն, ինչ ասում է Ալիևի վարչակազմը։ Դե դրանից հետո այդ ներշած հանգամանքները գալիս են եւ բախվում ենք այդպիսի իրավիճակի հետ, որտեղ որ մենք էլ չենք կարողացել ձևակերպել մեր իրավունքները, որոնք են։ Այ մեր լրատվականները իրավունք ունեն հավասար չափով լուսաբանել, օրինակ ձեր մի կոմպոնենտ նշեցիք եւ այլն։ Բազում խնդիրներ կա, չէ՞, նույն ասենք հումանիտար աղետ է տեղի ունենում եւ ՄԱԿ-ի շրջանակներում եւ ոչ միայն ՄԱԿ-ի շրջանակներում պետություններ հանձնարարություններ ունեն եւ այլն։ Հիմա այդ իրավունքները պահպանելու համար ինչ ենք ձեռնարկում։ Մենք կանչում ենք պատասխանատվության դաշտ, թե չէ իրենց։ Ես նորից եմ ասում, մենք անընդհատ խոսափում ենք դա քաղաքականության տար դարձնելուց։ Մեզ թվում է աշխարը դե ռեալ պոլիտիկ է, ռեալ պոլիտիկով պետք է մեկնաբանվի եւ այլն, դե ուժ ունես, գլուխդ կարող ես քորել, չէ, չէ եւ այլն։ Այդ այն էլ չեն հասկանում, որ իրավունքի հենց ուժով հնարավոր է շատ բաների հասնել, պատասխանատվության բերել։ Եվ այդ շահերի արտաքին աշխարհում շահերի հակադրությունների հետ կապված պետք է այդ տեսանկյունից նաեւ մոտենալ հարցին։ Մենք մատիվել ենք մարտիրոմքներ եվրոպական դատարան միջանկյալ միջոց կիրառելու պահանջով եւ բավարարվել էր հետեւյալ կերպ մարտիրոմքների եվրոպական դատանը, որ թույլ է տալիս ճարապարին մնացած անութեվան մարդկանց հիվանդներին տեղափոխել։ Սա նաեւ խնդիր է առաջացնում այն առումով, որ տանում է դեպի հումանիտար ասպեկտը։ Իսկ մենք գիտենք, որ Լաչինի միջանցքը ունի բացառիկ միջազգային նշանակություն, եւ Ադրբեջանի նպատակն է այդ նշանակությունը չեզոքացնել ու դարձնել այն տեղական խնդիր, ու նա քայլ առ քայլ դա անում է։ Այդ դուք շատ լավ օրինակ բերեցիք։ Մենք ինչ ենք անում, որպեսզի կասկածի ենթարկենք նույն դատարանի նման կարգի որոշումը։ Մենք ինչ ենք անում քաղաքականություն։ Չէ՞ որ մենք հենց ներքուս չենք էլ մտածում դրա մասին, որ դա ինչ որոշում էր։ Եվ ինչ իրավունքով այդ դատարան աստվածը նման կարգի շատ նեղ շրջանակ ընդգրկեց։ Արդյոք իր որոշումը մեր հայցին համապատասխան էր։ Եթե մեր հայցին համապատասխան էր, դա մի բան է։ Եթե մենք հայցը լայն ենք դեկաս, հասնելու մեր ավական մասնագետները, նրանք նշում են, որ եվրոպական այդ մարտիրոմքների դատան շատ սահմանափակ գործիքակազմ ունի եւ հենց այն ասպեկտով, որով դիվել են, այն ամբողջությամբ համապատասխանում է, թե հետագա մենք դա ինչպես կօգտագործենք։ Մենք կարող ենք նախարարների կոմիտե, որոնք քաղաքական որոշումներ կան, մենք կարող ենք մի այդպես մեկնաբանել, անցնել առաջ ինքնարդարացման համար, դե մենք դա կարող ենք դիմեցինք եւ այլն։ Այդպես չի, մենք պատասխանատվության կանչում ենք, իրավական պատասխանատվության կանչում ենք, թե չէ, մենք պետական քաղաքականության հիմքում դնում ենք։ Մենք տեսեք ՄԱԿ-ում անտանցան խորհրդում այդպիսի քննարկման դաշտ գնաց, այդպես էլ անհայտ մնաց, վերջը բանաձև ինչի ընդունվեց, ինչի ընդունվեց, թե չընդունվեց այդ ամբողջ հարցը, մնաց օդում կախված անհայտ, ոչ ոքի դա չի էլ հետաքրքրում։ Մենք աշխարհի գերտերությունների առաջ իրավական պատասխանատվության խնդիր դնում ենք։ Ինչի չենք դնում, որովհետև մեր գիտակցության մեջ այդ դա չափանիշ չի, չէ՞։ Ես դրա վրա շատ մեծ տեղ եմ հատկացնում։ Մենք ոնց ենք մտածում ընդհանրապես աշխարհին, ոնց ենք դրսից նայում, կողքից նայում։ Մենք աշխարհին շատ սխալ ձևով ենք նայում։ Եթե դրա համար էլ այդպեսի եթե դուք չեք դնում այդ պատասխանատվության խնդիրը, իրենք լայն դաշտ ունեն խուսանավելու, ընդհանրապես իրենցը չհամարելու այդ խնդիրը։
Հիմա էլ այն ինչ որ կա, իզուր չի ասենք այդ Ռուսաստանը օրինակի համար բան էր, չէ՞, դատական վեճեր գործարկվել Մոսկվայի պայմանագրի չեղարկման հետ կապված, գիտեք դրա մասին, և այդ վեճի հետ կապված որոշակի զարգացումներ կան, ինչի, որովհետև պետությունները, քանի մարդիկ չեն խոսում դրա մասին կամ դա իրավական վեճի առարկա չեն սարքում, իրենք շատ լայն դաշտ ունեն խուսանավելու ու մշտապես ասելու այդ ուժերի դիրքերից խոսելու մասին, քաղաքական գործիքների մասին եւ այլն, բայց քաղաքականության հիմքում էլի իրավունքն է ընկած, իրավունքների ճանաչումն է ընկած, մենք ձևակերպում ենք մեր իրավունքները, հանրահավաք տեղի ունեցավ, ըստ ձեզ որոնք էին այդ հանրահավաքի տարբերվող կողմերը, շատ են նկատացին, որ ռուսական դրոշների եւ այլ սիմվոլիկայի բացակայություն կար, ինչի մասին են խոսում, որ մենք խոսեցինք, որ Հայաստանում արդեն կան հանրային մակարդակում ռուս խաղապահների դժգոհություն, արդյոք կա Արցախում այդ նույն իրավիճակը։ Ինձ թվում է, կա որոշակի գիտակցում, որ եթե այլ դրոշներ բարձացվեն, դրանք կարող են խանգարել ընդհանրապես իրենց իրավունքների պաշտպանության, Արցախահայության իրավունքների պաշտպանությանը, եւ այդ տեսանկյունից այդ գիտակցումը բավականին առողջ, ուրեմն, գործընթաց է, հետագայում էլ ինձ թվում է դա արդեն կպահպանվի, ինչ որ առումով նաև կյանքն է ստիպում, որ նման ձևով զարգացումները տեղի ունենան, այսինքն իրենք էլ են հասկանում, որ ռուս խաղապահությունը իրենց անվտանգության խնդիրը այլևս չի լուծում, և կեղծ էին այդ պատրանքները, որ ռուս խաղապահությունը այնտեղ է, որպեսզի անվտանգ իրենք գոնե կարողանան տեղում ապրել առանց ստատուսի։ Հետաքրքիր է, որ օտար լեզուներով ելույթներ էին տեղի ունենում, ինչը շատ կարևոր է։ Աշխարհի քաղաքական հարաբերությունների ընկալման որոշակի միտում էր դա։ Այդ տեսանկյունից իհարկե հասկանում են, որ Ռուսաստանով չի, ուրեմն, տարածաշրջանը եզրափակվում, և աշխարհը շատ ավելի բազմաբնույթ է, և այդտեղ պետք է 2 տարի առաջ, երբ օտար էր գրալ լրատվամիջոցները, մամուլը փորձում էր գալ Արցախը լուսաբանել, Արցախի ռազմաքաղաքական էլիտան արգելեց, նշելով, որ հիմա վտանգավոր ժամանակ է, բազմաթիվ շպիոններ կարող են գալ, ու արգելեց միջազգային լրագրողների մուտքը, դրա հետևանքը մենք նաև այսօր ենք տեսնում, ու հետաքրքիր է, որ բազմազանությունը հարթակի վրա, այդ հարթակից ելույթ ունեցողները նաև մեղադրում են որոշակիորեն իրենց էլիտաներին, որոնք առաջ շարքերին, սա առաջին անգամ էր։ Այո, հենց դա էլ պետք է հիմքում տեսնենք, եթե մնար նույն էլիտային, բնականաբար դրոշներ էլ կտեսնենք, և հայտարարություններ, և այլ և այլն, իզուր չէր, որ Ռուբեն Վարդանյանը իր խոսքում մատնանշեց այն հանգամանքը, որ չի սահմանափակվել խոսքի ազատությունը հարթակում ելույթ ունեցողների, և այդ համատականը տարավ Ալևյան վարչակազմի և Արցախյան հանրության միջև, որ ավելի դեմոկրատական, ավելի ժողովրդավարական, ուրեմն սկզբունքներով շարժվող հանրություն է, այդ տեսանկյունից հենց պետք է դիտարկենք, որ իսկապես չի սահմանափակվել, և դրա համար դրա արտահայտումն էր այն, որ ավելի հավասարակշռված էին արտաքին ակտորների հետ կապված ակնկալիքները, նաև ուրեմն պահանջները։ Իսկ ինչ գործընթացներ են տեղի ունենում հենց Արցախում էլիտաների միջև, կներեք, բայց պետք է նշենք, որ Արցախյան որոշակի մի էլիտա չի կարողանում Արցախում հայտնվել, և այդ առումով, ինչ որ առումով միգուցե և դրական է, որ այնտեղ չեն, այնտեղ լինեին միգուցե բոլորովին այլ իրավիճակ լիներ, նկատի ունեմ, կա 5-րդ շարասյուն, որը ակնհայտ է, պետք էլ չի դա թաքցնել, և այդ 5-րդ շարասյունը, որը այդ Ստեփանակերտի պետական պաշտոններն է գրավել մեծ հաշվով, իրենք ուղղակիորեն Մոսկվայի հետ, ուրեմն, հլու հնազանդի կարգավիճակով քաղաքականություն են իրականացրել, այս պահին ուղղակի մեկուսացված են նաև, հատկապես Դավիթ Բաբայանը ասենք, հիմա բնականաբար Երևանում է գտնվում, և ինչ որ լծակներ չէլ կարողանում են դեղ կիրառել կամ օգտվել, այնպես որ հանրությունը ինքնակազմակերպման շատ ավելի լայն ճանապարհ է գտել այնտեղ, և ողջունելի էր, որ Ռուբեն Վարդանյանը այդ գոնե նշեց, որ իսկապես լրիվ ազատ էր թողնված, որպեսզի հանրության տարբեր շերտեր կարողանային իրենց կարծիքը հայտնել։
Aliva megadrume Ruben Vartanyanin, vor Rusastani Moskvai martn e, evrajarum banaktsel Ruben Vartanyani et. De etev karogh e tarber khagakan kombinatsianer linen artakin ashkhari et kapats. Yes dran etkan mets tegh chey tsankana hatkatsnel, vorkan vor hanrutyun karogana Stepanakerti yev entharpes Artsakhayutyan et sherte karogana ինքնուրույն ձևակերպել իր խնդիրները եւ ինքնակազմակերպման միջոցով պայքարի դաշտ ելնել, որը ես հիմա դա տեսնում եմ։ Շնորհակալություն, պարոն Սարյան, հարցազրույցի համար եւ հուսանք զարգացումները մինչեւ նոր տարվա, մինչեւ այս տարվա ավարտը ավելի բարենպաստունով կընթանան, արցախցիները կունենան ազատություն ի վերջո տեղաշարժին, որովհետեւ այս իրավիճակը, որքան տեսնում ենք, դեռևս շարունակվում է։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում ենք քաղաքագետ Սարո Սարոյանի հետ, շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին լրատվականի եթերում և չմոռանաք բաժանորդագրվել, ինչպես մեր YouTube-յան ալիքներին, այնպես էլ հետևել մեզ սոցիալական ցանցերում։